Հայաստանի Հանրապետության արձանագրային որոշման մեջ փոփոխություն կատարելու առաջարկը, խնդիրը առնչվում է Հայաստանի Հանրապետությունում իրականացվող շատ հաջող ծրագրերից մեկին՝ դպրոցական սնունդ 2001-2028 թվականի զարգացման ծրագրին, որտեղ կան շոշափելի արդյունքներ։ Ծրագիրը առավել հաջող ստեց իրականացվել Ռուսաստանի Դաշնության կառավարության ֆինանսավորմամբ, որը Պարենի համաշխարհային կազմակերպության խողովակով մեզ է հատկացրել 2010-17 թվականների ընթացքում շուրջ 25 միլիոն ԱՄՆ դոլարի ներդրում, այնուհետև Հայաստանի Հանրապետությունը իր պարտավորությունների շրջանակում միացել է ծրագրին և ներկայումս 3 մարզերով իրականացվում է տաք սննդի տրամադրում։ Ընդհանուր առմամբ 83,000 երեխա շաբաթը 5 օր ստանում են դպրոցական տաք սնունդ 7 մարզերում, իսկ 2014 թվականից շուրջ 23,000 աշակերտ արդեն ֆինանսավորվում է Հայաստանի Հանրապետության բյուջեում։ Հաշվի առնելով այս ամենը և մեր դոնորների հետ խոսելով և Պարենի համաշխարհային կառույցի և մեր Ռուսաստանի գործընկերների նպատակահարմար համարվեց ստեղծել հիմնադրամ, որպեսզի այս գումարները և դոնորների կազմակերպությունը ավելի հասցեական լինի և մենք մեր բյուջեի հետ պարտավորությունները կատարելու ընթացքում կարողանանք նաև լրացուցիչ միջոցներ ձեռնարկել։ Երկու հարցերով, առաջինով մենք փաստորեն արձանագրային որոշման մեջ հիմնադրամի հատվածն ենք ավելացնում և 12-րդ հարցով հաստատում ենք հիմնադրամի կանոնադրությունը և երկամսյա ժամկետ ենք հանձնարարում նախարարությանը, որպեսզի կարողանանք կոնկրետ արդեն աշխատանքները սկսել։ Ինքը արդեն այս տարի ևս 1 մարզ է միացել և նպատակը ի վերջո Հայաստանում առաջինիս 4 դասարանի երեխաներին լիարժեք տաք սնունդով ապահովելն է։ Համարջով, խնդրում ենք հաստատ։ Հարցեր։ Ձեր ներկայացված տեղեկանքների մեջ գրված է, որ բյուջեից ֆինանսավորում չի պահանջվում, հետագայում գրված է, որ բյուջեի եկամուտներում և ծախսերում փոփոխություն է լինելու։ Ինչ փոփոխության մասին է խոսքը։ Մենք հիմա բյուջեն ունի միջին ժամկետով ներկայացված է ծրագիրը, ներառված է, առ այսօր մենք տրամադրել ենք բյուջեից ներկայումս հատկացվում է մոտ 500 միլիոն դրամ։ Ամեն տարի միջին ժամկետի նախագծով նախատեսված է, որ մի մարզ պետք է ներառնվի ծրագրի մեջ, այս տարվա ընթացքում 1 մարզ է ավելացած, որ բյուջեում նախատեսված է, այս իմաստով լրացուցիչ ծախս չի նախատեսված։ Ինքը հիմնադրամը ձևավորելիս որևէ լրացուցիչ ծախս և այլն չի առաջանալու, սրա մասին մանրամասն քննարկվել է և որևէ շատ ուրիշ հարցեր, առարկություններ։ Պարոն Մկրտչյան, ես ինչ կան հասկացա, այս պրոցեսը պետք է ամբողջ հանրապետությունը ծածկի։ Այո։ Մենք հստակ ծրագիր ունենք։ Այո, ինքը ծրագիրը Պարենի համաշխարհային կազմակերպության հետ մշակված է, 83,000 երեխա ներառված են և ունենք գրաֆիկը մինչև 27 թվականը աշճանաբար այս խնդիրը տանելով։ Մինչև 27։ Լավ, ուրիշ հարցեր, առարկություն։ Շատ լավ, դուք այս ծրագիրը հետո ինձ մի հատ ներկայացրեք, խնդրում եմ, մենք հասկանանք, կարողանում ենք արագացնել։ Այո, համարջով։ Շատ լավ, շնորհակալություն։ Հաջորդ հարցը վերաբերվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում մեր Մատենադարանի Մեսրոպ Մաշտոցի անվանին ձեռագրերի ինստիտուտի մասնաճյուղ բացելուն։ Ըստ էության, Փյունիկ հիմնադրամի ջանքերով արդեն այդ մասնաճյուղը ստեղծված է, աշխատում է և շատ հաջող ծրագրերից մեկն է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, Գանձասարի վանքում է աշխատում, ունենք արդեն լուրջ հավաքածու, պարզապես ամրացնում ենք և Մատենադարանին իրավունք ենք տալիս ունենալ մասնաճյուղ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում։ Հաստատված է, անցած է նախանիստով, խնդրում ենք հաստատել։ Հարցեր, առարկություններ չկա, ընդունված է։